Հունիսի 7-ին մեր հայրենակիցները Skype-ի միջոցով իրենց հետաքրքրող հարցերն ուղեցին ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության պետ մնացական Վիչաղչյանին։ Օտարերկրապետությունից զանգ առած քաղաքացին խնդրել էր պարզաբանել հետևյալ հարցը. Անձը ծնվել է Հայաստանում, 14 տարեկանում բնակության են տեղափոխվել այլ պետություն։ Երեխայի ծնվելու պահին ծնողները եղել են Հայաստանի քաղաքացիներ։ Ներկայումս այլ պետության քաղաքացիություն ստանալու համար պահանջվում է փաստաթուղթ, համաձայն որի անձը չի համարվում Հայաստանի քաղաքացի։ Զանգահարողին պարզաբանվել է, որ անձին նման փաստաթուղթ չի կարող տրվել, քանի որ եթե երեխայի ծնվելու պահին ծնողները Հայաստանի քաղաքացիներ են հանդիսացել, ապա անկախ ծնվելու վայրից օրենքի ուժով ձեռք է բերում Հայաստանի քաղաքացիություն։ Օտարերկրապետությունից զանգ առած մեկ այլ քաղաքացի էլ հայտնել է, որ անձնագրային և վիզաների վարչությունում դիմում և համապատասխան փաստաթղթեր է հանձնել Հայաստանի քաղաքացիություն ստանալու համար և ցանկանում է պարբերաբար հետևել դիմումի ընթացքին։ Նրան տեղեկացվել է, որ շուրջ 4 տարի է, ինչ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու և դադարեցնելու դիմումների ընթացքի ծանուցման մասով սահմանվել է առավել ճկուն և հասանելի մեխանիզմ։ Դիմումները անձնագրային և վիզաների վարչություն մուտքագրվելու, Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմ ուղարկելու և նախագահի կողմից հրամանագիրը ստորագրելու հաջորդական քայլերի վերաբերյալ դիմումատուին ծանուցվում է SMS հաղորդագրությամբ բջջային հեռախոսին։ Ընձեռվել է հնարավորություն դիմումի ընթացքին հետևել վարչության պաշտոնական ինտերնետային կայքի միջոցով, մուտքագրելով իրեն տրված անհատական ծածկագիրը։ 2016 թվականի հունիսի 3-ից սկսած Հայաստանի քաղաքացիություն ստանալու և դադարեցնելու դիմումի ընթացքի վերաբերյալ քաղաքացին 3w.passport.visa.am կայքի փոխարեն կարող է առցանց ծանոթանալ Հայաստանի Հանրապետության ոստիկանության 3w.police.am պաշտոնական կայքի միջոցով, հետևեք Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու և քաղաքացիությունը դադարեցնելու դիմումների ընթացքին բաժնում, մուտքագրելով իրեն տրված անհատական ծածկագիրը, ինչպես և իր ծննդյան տարին, ամիսը և օրը։ Հաջորդ ուղի կապը տեղի կունենա հունիսի 14-ին Երևանի ժամանակով ժամը 11:13-ը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Skype-ի հասցեն Armenian Police։ Հարցեր կարելի է ուղարկել նաև press@police.am, դիմում@police.am էլեկտրոնային հասցեներին։